Սիրելի հայրենակիցներ, 3 տարի առաջ, այս օրը, նոյեմբերի 9-ը, դարձավ հայ ժողովրդի պատմության ամենաողբերգական օրերից մեկը. Մի սուտ խաբեբա, որը 2018 թվականին զանգվածային խաբեության ու խարդախության հետևանքով տիրացել էր հայ ժողովրդի իշխանությանը եւ նենգաբար ու դավադրաբար այդ իշխանությունը ծառայեցնում էր հայ ժողովրդի թշնամիների շահերին 3 տարի առաջ այս օրը մինչև վերջին պահը օրվա վերջին պահը դեռ խաբում էր մեր ժողովրդին Ուժ դեռ շարունակում է, ես միայն այս օրվա համար եմ ասում. 3 տարի առաջ այս օրը դեռ ավելի ուշ ժամի Facebook-ում գրառում էր կատարել. Շուշիի համար մարտերը շարունակվում են. Ավելի ուշ արդեն այս տարի մամուլի ասուլիսում լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասում է Առաջին տեքստը հայտարարության ես ստորագրել եմ նոյեմբերի 9-ի առավոտյան։ Ուղղակի այդ տեքստը մյուս կողմերը չէին ստորագրում եւ ժամ առ ժամ ավելի վատ էր դառնում իրավիճակը ստորագրվելը ավելի ուշ։ Այսինքն ինքը նոյեմբերի 9-ի առավոտյան արդեն ստորագրել է հայտարարության տեքստ, բայց դեռ երեկոյան ասում է Շուշիի համար մարտերը շարունակվում են։ Այն դեպքում, երբ որ հետագայում պարզվեց, որ Շուշիի նկատմամբ հայկական զինված ուժերը վերահսկողություն ամբողջությամբ կորցրել են նոյեմբերի 6-ի դրությամբ։ Եվ այդ խարդախ խաբեբան ստորագրեց նոյեմբերի 9-ի հայտարարությունը և փախավ մտավ թաքստոց։ Ճիշտ այնպես, ինչպես տեղեկանալով այսօրվա ակցիայի մասին, անգամ չիմանալով դրա մասշտաբների մասին փախել է Փարիզ խաղաղության կոնֆերանսի կնոջ հետ նոր մտա նայեցի այդ կոնֆերանսի ծրագիրը միակ երկրի ղեկավարն է որ դրան մասնակցում է Իրանից բացի այնտեղ ոչ մեկ չկա Ոչ մի ուրիշ երկրի ղեկավար, բացի Ֆրանսիայի նախագահն, որ տեղում է, այդ կոնֆերանսին չի մասնակցում։ Կոնֆերանսը նվիրված է Պաղեստինա-Իսրայելյան հակամարտությանը։ Ինքը գնացել է այնտեղ խոսի երևի խաղաղության մասին, առանց Ադրբեջանի, առանց որևէ մեկի։ Տարել է միայն կնգան։ Կառավարության կայքում դեռևս չկա որոշում գործողման մասին։ Որպեսզի իմանանք, թե շներից գոնե հետը տարելա մեկին, թե չէ։ Չալոյին տարելա, թե չի տարե։ Ակնհայտ է, որ ընդամենը փախելա։ Ուր պիտի փախնես դու այս ժողովրդից։ Ուր պիտի փախնես դու ժողովրդի այն ճակատագրից, այն ողբերգական ճակատագրից, որի հեղինակը դու ես ու մի միայն դու եւ անկախ դրանից թե ինչ զառանցանքներ է ինքը դուրս տալի ամեն օր հայ ժողովուրդը գիտակից ժողովուրդը հազարամյա պատմություն ունեցող մշակույթ ունեցող ուսյալ մարդիկ ունեցող իր շարքերում ունեցող ժողովուրդը Մենք ոնց կարող ենք թույլ տալ, որ սա իր պրիմիտիվ մտածողությամբ, իր մակերեսային դատողություններով, իր անգրագիտությամբ կործանի շարունակաբար մեր երկիրը, զոհողության տանի մեր ժողովրդի հազարավոր զավակների։ Մենք պետք է ինչ-որ մի օր կանգնենք ու կանգնեցնենք այս աղետաբեր ընթացքը։ Ոչ մի պարագայում
Սա հանդուրժել չի կարելի։ Ոչ մեկին, ոչ մի քաղաքական ուժի եւ գործչի ապավինել պետք չի։ Ոչ մեկին սпасել պետք չի։ Սրա մեղքով մեր հայրենիքի ամենալուսավոր հատվածը հանձնված է թշնամու պղծելուն։ Այս պահին պղծվում են արցախցիների գերեզմանները, պղծվում են մեր վանքերը, հազարամյա տաճարները, որտեղ աղոթք է հնչել հազարավոր տարիներ։ Եվ միայն սրա մեղքով է, որ Իլհամ Ալիևը հայտնվել է Ստեփանակերտի վերածննդի հրապարակում, այն հրապարակում, որտեղ 2019 թվականի օգոստոսի 5-ին ինքն էր գնացել եւ վայելում էր արցախցիների սերը, վստահությունը, հարգանքը, մարդիկ հույսեր էին կապում իր հետ եւ Երևանում եւ Ստեփանակերտում հազարներով հավաքվել եւ լսում էին կոչեր, լսում էին ելույթներ, թե ինչ լուսավոր ապագայա մեզ սպասվում, թե ոնց է արցախյան 30-ամյա պայքարը, արցախյան շարժման ձեռքբերումները, պատերազմական հաջողությունները, որը դեֆակտո Արցախը դարձրել էին անկախ պետություն, դե յուրե միջազգայնորեն ճանաչվելու։ Սա էր խոստանում ինքը հայ ժողովրդին եւ արցախցիներին, թե ոնց է միավորելու վերջնականապես Արցախը Հայաստանի հետ, թե ոնց է ապահովելու արցախցիների անվտանգ, բարեկեցի գոյությունը, կյանքը իրենց հայրենիքում։ 2019 թվականին իսկ ինչ կա հիմա, ինչ կա հիմա այսօր Արցախում? Ադրբեջանական զինված ուժերի զորահանդես, այն նույն զորահանդեսը, որը մենք վայելել ենք Արցախի պաշտպանության բանակի փառահեղ զենքով, որը ինքը առանց մարտերի հանձնեց դրեց թշնամու ոտքերի տակ։ Միգուցե 100 տարի հետո որևէ մեկը կարողանա ընկալել այս ամենը, բայց մենք որ տեսել ենք պաշտպանության բանակի շքերտը վերածննդի հրապարակում, չենք կարող ապրել տեսնելով ադրբեջանական զինված ուժերի շքերտը վերածննդի հրապարակում, չենք կարող դա տեսնել ու հանդուրժել այն միակ մեղավորին, այն միակ պատասխանատուին, որ այդ ամենի հեղինակն է, հայրենիքի գող։ Սիրելի հայրենակիցներ, այսօր նոյեմբերի 9-ն է, դեռ անցյալ տարի նոյեմբերի 9-ին Ստեփանակերտում կյանք կար, անցած տարի նոյեմբերի 9-ին Ստեփանակերտի խանութներում դեռ մթերք կար, բեզակայաններում դեռ վառելիք կար, տներում դեռ հոսանք կար, Արցախի շրջափակումը սկսվել է անցյալ տարվա դեկտեմբերի 12-ից, անցյալ տարվա հոկտեմբերի 6-ի երկրորդ կապիտուլյացիոն հայտարարությունը ստորագրելուց անմիջապես հետո, եւ ընդամենը 1 տարի պահանջվեց հայրենիքի գողին, որպեսզի Ստեփանակերտի դեռևս մնացած կյանքը պատրաստի վարագույները կախ, գորգերը փռած, Արցախի դրոշը վրեն դրած, դնի Ալիևի ոտքերի տակ։ Ընդամենը 1 տարի նրանից պահանջվեց հոկտեմբերի 6-ի Պրայի հայտարարությունը ստորագրելուց հետո մեր դրոշը Ստեփանակերտում թշնամու ոտքի տակ դնելու համար։ Այս տարի հոկտեմբերի 5-ին նա ստորագրել է Գրանադայի հայտարարությունը, եւ չխափնվեք այն կյանքով, որ հիմա կա Երևանում, չխափնվեք մեր այստեղ հանգիստ կանգնելով, այս մեքենաների շարժով, խանութների ապրանքներով,
մեր որևէ մեկի կարգավիճակով, մեկ տարի ա պետք թշնամու գողին, մեր հայրենիքի գողին, թշնամու բարեկամին, որպիսի այն ինչ կատարվում ա Ստեփանակերտում հիմա, կատարվի Երևանում։ Եվ հիմա ինքը դրա հողն ա նախապատրաստում։ Անգետ ա պետք լինել այս ամեն ինչը, ոչ թե չգիտակցելու, այլ նույնիսկ տեսածին չհավատալու համար։ Միակ բանը, որ կարող եք կանխել այս թշնամուն, նենգ ու դավադիր հետագա գործունեությունը, դա մեր բոլորիս միասնական պայքարն ա մեկ հոգու դեմ։ Թվում ա թե դժվար ա, թվում ա թե ոստիկանական ուժեր են իրեն շրջապատում, ոստիկաններ են կանգնած, շատ լինեինք, իրանք էլ ավելի շատ կլինեին, նրանց մեջ կան գեներալներ, ունեն աշխատավարձեր, անցյալ տարի այսօրը ոստիկաններ կային նաև Ստեփանակերտում, նրանց շարքում էլ կային գեներալներ, նրանք հիմա բոլորը ունեն մեկ կարգավիճակ, անտեր, անտուն, փախստականի կարգավիճակ, բոլորը նույնն են դարձել։ Եվ այդ ամենը սպասում են նորից մեզ բոլորիս, հայ ժողովրդին, ասել ա ինքը, իմ ասածին մի հավատացեք, ինձ մի վստահեք, իրան լսեք, իրանից զգուշ եղեք, կանգնած մեր ազգային ժողովում ասում ա, քանի որ մեր երկիրը չունի կադաստրի վկայական, մեզ մի օր կգան կասեն, հլը մի հատ դավայել եք ստուց, այդ ինքն ասը, հասկանում եք, եւ ինքը արդեն դավայել եք ստուց արել բոլոր արցախահայությանը, եւ հիմա այդ ճակատագիրը սպասում ա մեզ բոլորիս, եթե մենք իրան չասենք, հլը մի հատ դավայել ստուց, սա պարզ բան ա, որ պետք ա գիտակցի մտածելու ունակություն ունեցող ցանկացած մարդ։ Ստեղ պետք չի լինել քաղաքական կուսակցություն, քաղաքական ուժ, առաջնորդ, պետք ա ունենալ տեսածը հասկանալու պարզ գիտակցություն։ Եվ ինչի համար ենք մենք այսօր հավաքվել այստեղ, որպեսզի ասենք, Հայաստանում կան մարդիկ, ովքեր շատ լավ են հասկանում, թե ինչ ա գրած մեր երկրի սահմանադրության մեջ, մեր երկրի օրենքներում, մեր երկրի անկախության հռչակագրում, շատ լավ գիտեն, թե ինչ լիազորություններ ունես դու, ինչ ես պարտավոր անել դու, եւ մենք թույլ չենք տա։ Հասկանում եք ինչ ա մեզ սպասվում։ Նոյեմբերի 8-ի վերածննդի հրապարակի զինվորական շքերթի օրը Ադրբեջանի արտգործնախարարությունը վերջնագրի տեսքով ասում ա, որ ադրբեջանական 8 գյուղեր դեռևս Հայաստանի տարածքում անկլավ են եւ Հայաստանը օկուպացրել ա դրանք։ Դրանք գյուղեր չեն, ընդեղ երբեք մարդ չի ապրի ու չի ապրի, դրանք տարածքներ են, որոնցով վերահսկողությունը հաստատվելու Երևան Մեղրի միջպետական ճանապարհի եւ Երևան Թբիլիսի միջպետական ճանապարհների վրա, այդքան բան։ Եվ այսօր իր արտգործնախարարի տեղակալ ասում ա, որ 4-ի հետ կապված խնդիր չկա, այն միշտ 4-ն էլ հլը մի հատ պիտի սովետական հանրագիտարանը նորից կարդանք։ Այս տգիտությունը մտածված ա, սա դավաճանություն, տգիտություն, սինթեզ ա, իրանք շատ լավ են հասկանում, թե ինչ են անում։ Ասում ա, Ալմատայի հռչակագրով Հայաստանը դարել ա անկախ պետություն, ու մեկը դրան չի ասում, այդ տխմար, անկախ պետությունների համագործակցության կազմակերպությունը, դա անկախ պետությունների ստեղծած կազմակերպությունը, չի կարա այդ կազմակերպության ստեղծումով պետությունը դառնա անկախ, պետությունը անկախացել ա նոր ա ստեղծել կազմակերպություն, իսկ Հայաստանը որպես անկախ պետություն ստեղծվել ա,
1990 թվականի օգոստոսի 23-ի անկախության հռչակագրով, որը ընդունած հայկական գերագույն խորհուրդը, որը հայկական ԽՍՀ 12-րդ գումարման գերագույն խորհուրդն էր, պատգամավորներ ուներ հայկական ԽՍՀ-ից, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից, այդ թվում Շահումյանի շրջանից, դա էր մեր ստեղծած Հայաստանի Հանրապետությունը, որի ղեկավարը դարձել է ինքը, որի վրա ինքը իշխանություն ա ունեցել 2018 թվականի մայիսի 9-ի դրությամբ, իսկ այսօր ինքը միջպետական ճանապարհով Գորիսից Կապան չի կարող գնալ, և հնարավորություն չի ուզում տա, որ մենք Արտաշատից Վայք կարողանան գնալ, կամաց-կամաց, կտոր-կտոր, մաս-առ-մաս, թշնամու հետ պայմանավորված նա մեր հայրենիքը հանձնում է թշնամուն, որովհետև ինքն է մեր պետության և մեր ժողովրդի պատմության ամենամեծ թշնամին։ Եվ սրա դեմ պայքարում արդարացի են բոլոր միջոցները, սրա դեմ պայքարը ազգային ազատագրական պայքարը, և այդ պայքարին պետք է ոտքի կանգնի ամեն հայ մարդ, նրան այս իշխանության պահումը Իլհամ Ալիևը և Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ 2021 թվականին, երբ որ մեր բանակը 40 գեներալ և գնդապետ ասեցին, որ իրա պաշտոնավարումը սպառնալիք է պետության համար, ծառայության մեջ գտնվող գեներալը ասում է, որ սրա պաշտոնավարումը սպառնալիք է պետության համար, նրան պաշտպանել է Ռեջեփ Թայիփ Էրդողանը, նա շատ լավ հասկանալով, թե ինչ ծառայություններ նա ունի մատուցելու դեռ ադրբեջանա-թուրքական իշխանությանը, ցելի հայրենակիցներ, կապ չունի, թե որ օրը, որ ակցիային, որ տեղում քանի մարդ է հավաքվելու։ Սեպտեմբերի 19-ին հավաքված է եղել շատ ավելի մեծ թվով մարդ, քան այսօր։ Այդ մարդիկ չեն մահացել, այդ մարդիկ չեն վերացել, այդ մարդիկ չեն մտափոխվել, դրանք նորից նիկոլական չեն դառել։ Հակառակը, ամեն մի ավել օր, ավել մի ամեն մարդ գալիս է ռեալ իրականություն և հասկանում է, թե ինչի հետ գործ ունի։ Մենք պետք է մեկտեղենք մեր ուժերն ու ջանքերը և այս նստավայրից վռնդենք մեր կյանքից և հանձնենք իրավապահների տնորինությանը ազատության մեջ գտնվող ամենամեծ ու ամենավտանգավոր հանցագործին, հայրենիքի գողին, հայ ժողովրդի ամենամեծ թշնամուն։